Առանց վարորդական իրավունքի երթևեկելը այսուհետ առավել խիստ վերահսկողություն է ստանալու, ով երբևէ չի ունեցել վարորդական վկայական եւ վարում է մեքենա կտուգանվի 200,000 դրամով, ներքին գործերի նախարարությունն է առաջարկում նախագիծը։ Որոշակի ացումը բարձրացնելու է օրենսգիրքով նախատեսված հոդվածներով վարչարարության ճշգրիտ իրականացմանը եւ բնականաբար այս ամենը ազդելու է իրավախախտումների կանխարգելմանը, ինչպես նաեւ ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման բարձրացմանը։ ԿՊԱ-ական падգամավոր Հայկ Սարգսյանը կողմ է նախագծին, բայց շեշտում է, առանց վարորդական իրավունքի երթևեկելու պատճառներից մեկն էլ այն է, որ վկայական ստանալը իրենից ենթադրում է մեծ հերթեր, ու շատ են դեպքերը, երբ գրանցվելուց 3-4 ամիս հետո է հասնում քննության օրը, ու դեռ հարց է, թե քանի անգամ կկտրվեն քննությունից։ Մեքենա վարելը հնարավոր է տվյալ վարորդի համար օրվա ապրուստը հոգալու միակ միջոցն է, ուստի գնում են իրավախախտման։ Պատգամավորի խոսքով պետք է մեխանիզմ ստեղծել հերթերի հարցը կարգավորելու համար։ Լինում են դեպքեր, երբ քաղաքացի 17 հարցի են պատասխանում ու չեն կարողանում անմիջապես եւս մեկ անգամ փորձել, ու շատ մեծ հավանականությամբ, եթե երկրորդ անգամ փորձեն, դրանք կստանան արդեն քննությունը բավարար գնահատական կստանան, որպեսզի մեխանիզմ ներդրվի, քաղաքացին կարողանա եւս 3,000 դրամ տերմինալով վճարում կատարի ու եւս մեկ անգամ մտնի տեսական քննության։ Անդրանիկ Քոչարյանը միջազգային փորձն է օրինակ բերում, կարծում է, այս դեպքում 3,000 դրամ քննության մուտքի վճարը քիչ է։ Քաղաքացիները մտածում են, որ ընդհանրապես 3,000 դրամ պետք է վճարեն ու չեն խուսափում անպատրաստ մոտենալ տեսական քննությանն ու բազմաթիվ անգամներ կտրվել։ Օրակարգային հաջորդ հարցով քննարկվում էր բանակի, կորպուսի ու շտաբի սերժանտի պաշտոններ ու այդ պաշտոններին համապատասխան վարձատրություններ սահմանելու հարցը։ Այս դեպքում էլ նախարարությունն ուսումնասիրել է արևմտյան ու արևելյան երկրների սերժանտական համակարգի փորձը։ Ամեն առաջխաղացումից առաջ իրենք պետք է տվյալ պաշտոնին համապատասխան կրթություն ստանան եւ դրանից հետո նոր կարողանան իրենք անձնակազմի հետ աշխատանք իրականացնել։ Օրակարգային երկու հարցերն էլ պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի կողմից դրական եզրակացություն ստացան։ Հարցերը կքննարկվեն նաեւ հետագա նիստի ընթացքում։